Այժմ հրատապ մի լուր, որ ստացանք ռոպենել առաջ, ադրբեջանցիները խախտել են հրադադարը Տավուշում և Գեղարքունիքում, այսօր ժամը 17:05-ին Չինարիի, իսկ ժամը 17:30-ին վերին շորժայի հատվածում ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հրաձգային զենքից կրակ են բացել հայկական դիրքերի ուղությամբ։ Կարդում ենք Հայաստանի պաշտպանության նախարարության հայտարարության տեքստում, դրանով նաև ապատեղեկատվություն է անվանվում ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունն այն մասին, թե ապրիլի 5-ին ժամը 17:25-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումներն են իբր կրակ բացել Ադրբեջանի հյուսիս-արևելյան դիրքերի ուղությամբ։